Parev tesireli hayrenegisner, aysurvazi gutyus nüte, garevor nütere megne, vore Hayastani taşnagit. Yez gnagadem, garevor taşnagitsnere mege betgelda, İran'a. Vorbez Harevan, yev vorbez Tarerov gavvats hayots patmutyan. Tarerov hay barskagan gabere yevadzen sert. Arshagunyats takavornere yevadzen barsik. Grigor Lusavorichi yevadze bartev. Gatoygotsa sahaga yevadze bartev. Bartev ye bars parere nünne. Bart ye bars. Yevropatsine gtsen pers. Persian gtsen amerikatsinere, gamankliatsinere. Uremen bart ye bars nünne bahlavne mek masne barskastani. Մեր հայերեն լեզվի պարամթերքին մեջ մորդավրեց 3000-ն ավելի բահլավերեն բարեր կան։ Ներկա Ադրբեջանի շրջանը, քիչ մնալ հարավ, արշագունյանց թագավորության կետրոնն էր, որտեղ են եկան Հայաստան եւ դիրեցի վերջի հայացան։ Ուստի բարձիկներուն հետ մեր գաբը 2000 տարի է ավելի է։ Իրենք մահմեդական թարնալով հագամարդությունը ավելի սրացավ։ Բայց ավանդական գաբերը, մշակութային գաբերը, լեզվական արմադական գաբերը, ընդանեկան գաբե, խնամիներ եղած են հայն ու բարձիկները։ Գրոնքը նախքան քրիստոնեությունը բարձիկներու և հայերու մեկ մասը նույնն էին։ Ուստի բարձիկները թեև դիրած են Հայաստանի շահապացի շրջանի գամանգի ետքը խանութներու շրջանին, մեծ մասամբ առավելություններ տված են հայերու, վաճառականական արհեստներու մեջ, քորքակործության, բարսիկ շահերու հյուբադոսներ եղած են հայեր, ուստի խորն են արմատները ատպարեգամության։ Եվ աշխարհագրական օրեն Հայաստանը հիմնական է բարձիկներում, դեպի հյուսիս, Սև Ձով, դեպի Ռուսաստան, առանց Հայաստանի բարձիկներում թևաթափ կդառնա։ Ուստի իրեն շահերը կբան չէ, որ Հայաստանը չմասնատվի։ Թուրքն ու բարսիկը միշտ եղած են թշնամի, բայքարած են իր արդեն թարերով և խորդագած են Հայաստանը։ Հայաստանը թշնագից ունենալու համար նախ պիտ մտած է իր հարևանները, ով են Ադրբեջանը, որ գուզե հայերը փնաչնչեն, արևելքեն, արևմուտքեն, Թուրքիան, գմնա Վրաստանը և Իրանը։ Վրաստանը հավադարին թաշնագի չի գրնարլան, որովհետև թե Ադրբեջանի և թո Թուրքի հետ սերտ գաբեր ունի եվրոպակացող գազամուղը,
petrolü, açıkçası nafta, naftamur. Ha hipoklamasyonları ve şat lavci var bir. İsk pahtadetek İrani meç. Norçuvayı meç. Մենք ձագուն կաղութ ունեցենք, որ հայկական մշակույթը ձագել դված է մարանկարչություններով, իրենց եկեղեցիներով, իրենց խոջաներով, որ 17-րդ դարուն և 18-րդ դարուն սկիզբը ասոնք հյուբադոսներ էին կամ Բարսկաստանի շահին ներկայացուցիչները. Սկսյալ Անգլիա, Մանչեսթերեն, Լոնդոնեն, Փարիզեն, Վենետիկեն, Ջենովայեն, ապա Բաղդադեն, ապա երթալով Հնդկաստան, Բոմբեյ, ապա Սումատրա, Հինդոչին, Հնդկաչին, Աս ճանապարհի նավարկությունը հայերուն ցերկն էր 1700-ի սկիզբը կամ 1600-ի վերջերը նավարկության լեզուն եղած է հայերեն անգլիական նավերը որ վաճառականություն կնեին մեծ իրենց ցուցակները աբրանքներու եւ այլն հայերեն եղած բայց վերջը անգլիական կառավարությունը քայքայած է հայ վաճառականությունը նավերը հրթեհած են ձովամույնրած են եւ իրենց հայերը հարուստությունին գործունեցած են կամ անգլիա հաստատված են կամ եվրոպա տարբեր քաղաքները Եվ հյուծած վիճակի մեջ գրոնապող եղած են և ծուլված, բայց ներկայիս քաղաքականապես Հայաստանի միակ վստահելի թաշնագիծը գրնալալ Իրանը, եթե հայերը գարենան բարեկամական գաբերը ստեղծել։ Վերջերս լսեցի, որ Տեհրանի մեջ Հայաստանի թե սպանը բարսկերեն չի գիտեր։ Նման անդրամապանական անհերադես քայլեր կարելի արդեն։ Նույնպես կնեն արաբական երկիրներու մեջ։ Ձանոտ ներասկականներ եւ այլն դեղատրեն ոնդեն որպես թեցպան կամ հյուբադոց, որ արաբերեն չեն խոսիր։ Քաղաքականության ամենի մեծ սխալն է։ Ազ հոգեբանությունը Հայաստանի մեջ չէ տարածված։ Մեգում է դարևդուր, եթե գուզես ընել իր լեզվով պիտ խոսիս։ Բիջի չխոսից անլեզվով, որ ինքը գադե։ Բարսկաստանի բարձրացիչան մարդոց է դանքլերեն խոսին։ Որ իրենք հագա անգլիական և հագա ամերիկյան են։ Սպյուրքի հայերը ասնորպություններում ծանոտ է։ Ինչու գսեմ, որ Հայաստան համահայկական պետականություն պիտի լա, որպեսի որոշ պաշտոնները դրվի սփյուռքահայերուն և անոնք վերարգության հասնին թիրքերուն։ Եվ ոչ թե ծանոթությամբ կանշարքով։ Աս իրականությունը Հայաստանի հայությունը պիտքի տա։ Նույնպես պետք է ծանոթանա Արցախահայությունը, թեև ուրիշ մտահոգություններ ունի, հերանգարային պիտի լինենք մենք։ Հայերս
az hovadaratski derneng 162000 karagutsi kilometr. Azi yegadze mer pnoranı mşagutyi stegzelu vayrı mer yegegetsinerov gotognerov uchagotognerov yev voch te turk yev kam aderbejantsin. Աս իրողությունն է, որ դքետ, գիսակրակետ, եվրոպական, եվրոպացի կաղաքակետներում կամ թիվանակետներում պիտի բացադրվի։ Ոմանք պիտի հասկանան, որովհետև իրենք արմատ չունի, ամերիկացին արմատ չունի, մշակույթ չունի։ Ուրիշ երկրեն պերված, իրար խարնարած, խարնարանի մեջ ստեղծված մշակույթ է, արմատ չկա։ Հայս մենք արմատացած ես Աստծոյի վրա, եւ պիտի կազմակերպվենք ռազմարդյունաբերական գերբով ինքնապահպի դիլնանք եւ Ադրբեջանի միտ հերացնել դանք յոթը շրջաններին, Թաշտային լեռնային Ղարաբաղին, Արձվաշենին, Քարթվանին եւ Նախիջևանին։ Իսկ թուրքը միտ հերացվի Գարց Արդահանի դիր ցյուրմելու Վան Բիտլիս Էրզրում Տրաբիզոնին։ Ատ պիտի լարենց սահմանը։ Եվ որ գծվի ցամանակցում, ցամանազատու, ադե, գուրքետ, արաքսքետ, արեմդյան մասնալ, բիդիլա, վան Բիտլիս Էրզրում ամվոր, ամերիկյան նահակա, Վուդրովիսունը գծած է։ Մեր հերանգարը ադ բիդիլա, հաջորդ երեքեն հինգ տարվա ընթացքի, Աթողդարածքին բիտիրանանք եւ Արցախահայությունը պետք է վերաթերնա իր բաբենական հողերում։ Գրնանք ունեն, այո։ Միդի գարենանք ունենն, եթե ունենանք ազգային ուղություն ունեցող բեդագանություն։ Եվ բոլոր սպիրկահայերը ըլլան Հայաստանի քաղաքացիներ։ Ազ խոսքերով գավարտեմ այսօրվա զեկույցը։